Բերձորի միջանցքը Արցախ Հայաստանին կապող օղակն է, որ անվանվում է նաև Կյանքի միջանցքը։ Բերձորի միջանցքը կորցնելու վտանգը բավականին լուրջ սպառնալիք է։ Պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Էդիկ Մինասյանը կարևորում է Արցախի ամբողջականության հարցը, քանի որ վիճարկվում է Բերձորի միջանցքի ճակատագիրը։ Առանց Արցախի Հայաստան գոյություն ունենալ չի կարող, դա փաստ է։ Եվ իմ համար միանշանակ հասարակությունը պետք է հասկանաս երևույթի կարևորությունը։ Ինչու եմ ասում, մեր պատմությունը ցույց տվեց եւս մեկ անգամ, եւ անցյալի պատմության դասերը, եւ ներկա պատմության, որ Արցախի անվտանգության վտակման դեպքում անմիջապես վտանգ է սպառնում Հայաստանի Հանրապետությանը։ Պատմաբանը նկատում է, եթե վտանգվի Լաչինի միջանցքը, կկտրվի Հայաստան-Արցախ կապը, ինչը կարող է ճակատագրական լինել ամբողջական պետության համար։ Հիշենք, որ Արցախը նաև իր սահմանային ամբողջ շրջանով, քանի որ Զանգեզուրի մի մասն էր պատմական, բնական է, որ անմիջապես կապված է նույն Զանգեզուրի հետ։ Չմոռանանք հարավային հատվածը, Կուբատլիից սկսած այն մյուս հատվածները, որ անմիջական սպառնալիք է ստեղծում նույն Գորիսի հարավային արևելյան հատվածը Ղափանի մյուս հատվածների համար։ Այդ կերպ ասած, վտանգվում է մեր անվտանգությունը։ Էդիկ Մինասյանի խոսքով Լաչինի միջանցքի ազատագրումը Շուշիի ազատագրումից հետո ամենակարևոր գործողությունն էր։ Նա նշում է, ադրբեջանական զորքի առկայությունը սահմաններին վտանգում է սահմանազատման և սահմանագծման խնդիրը։ Եթե ադրբեջանական զորքը ըստ էության բռնությամբ Ալիևի անմիջական թելադրանքով մտնում է տարածքները, նպատակ ունի զավթելու և ստիպելու իր ուրեմն այսպես ուժը օգտագործելով, պատերազմի հաղթանակը օգտագործելով փորձ անում մեր սահմանները վերաձևել։ Պատմաբան Արմեն Կարապետյանի խոսքով որևէ իշխանություն չի կարող հանձնել Բերձորի միջանցքը, նրա խոսքով ժողովուրդը այդպիսի բան թույլ չի տա։ Եթե Արցախայությունը պիտի ապրի իր հողի վրա, եթե Արցախայությունը պիտի կարողանա հարատևի որպես հայ ժողովրդի մի մաս, անպայման այդ կապող միջանցքը մեզ պետք է։ Արմեն Կարապետյանը անդրադարձավ նաև դիմադրության շարժման բարձրաձայնած խնդիրներին, պատմաբանը գտնում է, որ շարժումը եւ արտաքին աշխարհին եւ իշխանությանն ուղղված մեսիջներ ունի։ Պետք է գնահատեմ մի քանի տեսանկյունից այդ շարժումը։ Նախ, դա ոչ միայն Հայաստանի իշխանություններին ուղղված մեսիջը, այլ նաև արտաքին աշխարհին, որովհետև արտաքին աշխարհի խաղացողները, ովքեր որ կողմ են, որ այդպիսի բան տեղի ունենա, նրանք լավ տեսնում են, թե հայ ժողովրդը ինչպես կարող է դիմադրել, այդ ամենին։ Երկրորդ, այո, դա նաև մեր իշխանություններին միշտ զգաստացնող, պահող քայլ է, և հայ ժողովուրդը իր դիմադրությունն է ցույց տալիս։ Նշենք, որ Ադրբեջանը Հայաստանից Արցախ այլընտրանքային ճանապարհ է կառուցում, որը շրջանցում է Բերձոր քաղաքն ու Աղավնո գյուղը։ Բաքուն նախատեսում է, որ նոր ճանապարհով երթևեկություն սկսելուց հետո երկու բնակավայրերն էլ կանցնեն Ադրբեջանի վերահսկողության տակ։ Լուսին Ղազարյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն այսօր։